the fire. Prime Minister, I'm Giles Fraser. Giles Fraser, ons BBC ծամ. Հայաստան ամենահին քրիստոնեական երկիրն է աշխարհում։ Ինձ հետաքրքիր է, կարող եք արդյոք նկարագրել այն ավիրացությունը եկեղեցիների, խաչերի, տապանաքարերի, որը ընթանում է։ Ինչու դա այդքան շատ մարդկանց համար, այստեղ շատ մարդկանց համար նշանակալից։ Գիտեք, դե հոգևոր արժեքները իրենք ունենում են ֆիզիկական արտահայտություններ և քրիստոնեությանը դա ամենևին էլ երկրորդական չի դա քրիստոնեության համար։ Ընդհանրապես պատմամշակութային հուշարձանների պահպանության խնդիրը ինքը լուրջ խնդիր է և այդ խնդիրը շատ սրվում է հատկապես հակամարտությունների գոտիներում։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ նույնպես շատ կարևոր է, որ մենք այդ վստահության մտնոլորտը ստեղծենք տարածաշրջանում, այդ թշնամանքի մտնոլորտը կարողանանք հաղթահարել, որովհետև գիտեք ինչ, ի վերջո մշակութային և պատմամշակութային անշարժ հուշարձանների նկատմամբ նեգատիվ վերաբերմունքով մարդիկ ըստ էության արտահայտում են թշնամանքը միմյանց նկատմամբ։ Այսինքն անշունչ հուշարձան է, չէ՞, ըստ էության։ Թվում է, թե ինչ կարիք կա անշարժ հուշարձանի վրա հարձակվել և այլն և այսպես շարունակ վնասել, մարդիկ այդպես արտահայտում են իրենց թշնամանքը միմյանց նկատմամբ։ Այդ խնդրի լուծումը էլի թշնամանքը հաղթահարելու մեջ չէ։ Իհարկե այդ հուշարձանները, հատկապես եկեղեցիները, իրենք ունեն պատմություն, իրենք ունեն ոգի այդ պատմությունից բխող, իրենք սրբավայր են, բայց սրբությունները ինչ-որ ձևով պղծելը կամ վնասելը, այդ էլ թշնամության արտահայտություն է։ Այսինքն հնարավոր չէ, որ մենք ասենք լավ, թողեք թշնամությունը մնա, շարունակվի, խորանա, բայց մենք ապահովենք հուշարձանների անվտանգությունը, դա հնարավոր չի։ Հուշարձանների անվտանգությունը հնարավոր է պահպանել այն ժամանակ, երբ այդ հուշարձանից նայելիս մարդիկ թշնամանք չեն զգում կամ զգում են կառավարելի առնվազն, որպեսզի միանգամից շատ բարձր նպատակներ չտնեն։ Եվ դա ես համարում եմ խաղաղության օրակարգի մի մասը։ Բայց էդ էլ պետք է ասեմ, որ ուրիշ վտանգավոր բան էլ կա, եզրույթ էլ կա, որ հուշարձանների պահպանության շարժումը և այդ հարցով հետևական լինելը շատ կարևոր է, չափազանց կարևոր է, բայց կարևոր է նաև, որ այդ պրոցեսը չօգտագործվի թշնամանքը հետագայում ևս խորացնելու համար։ Այսինք ես էլ կա, ես շատ նուրբ նրբությունը, չնայած իրականում օբյեկտիվորեն դա տեղի անեն, որովհետև եթե մեկի սրբությունը պղծում է, այդ թշնամության զգացումը բնականորեն խորանում է։ Եթե և եթե մենք ուզում ենք դա տեղի չունենանք, պետք է հետևական լինենք խաղության օրակարգի իրագործման շուրջ, որովհետև դա առանձին վերցրած հարց չէ, դա ԵԱՀԿ խաղաղության օրակարգի հարցն է, և բոլոր հարցերը ես պատկերացնում եմ լուծումը վերադառնալով Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության օրակարգի 3 հիմնարար սկզբունքների շուրջ խաղաղությունը կառուցելու վրա։ Պետք է արձանագրենք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության 3 հիմնական սկզբունքները արձանագրված են։ Առաջինը, Հայաստանը և Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը ճանաչում են 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Երկրորդը, Հայաստանը և Ադրբեջանը Ալմատայի հռչակագիրը վերցնում են որպես քաղաքական հենք սահմանազատման գործընթացի համար, և երրորդը, տարածաշրջանային կոմունիկացիաները, հաղորդուղիները պետք է բացվեն երկրների ինքնիշխանության, իրավազորության ներքո
փոխադարձության եւ հավասարության սկզբունքի հիման վրա եւ այս երրորդ սկզբունքը մենք արտահայտել ենք խաղաղության խաչմերուկ ծրագրի մեջ, որը թշնամանքի հաղթահարման շատ կարեւոր գործիք է նախորդ երկու սկզբունքների հետ համադրությամբ։ Շնորհակալություն։